Այս հաղորդումը նվիրվում է բոլոր այն քաջալի տղաներին եւ աղջիկներին, ովքեր ներդրում են ամբողջ պաշտ կլիմայի հարկային ցանր բերի հակառակ։ Սկսել են իրենց գործը եւ հաջողության հասել։ Բիզնեսի անատոմիա, հաղորդում քարից փող քամելու մասին։ Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարը։ Ես Սաթեր Միքայելյանն ներկայացնում եմ այսօրվա հյուրերին։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Step Consulting ընկերության հիմնադիր Սերգեյ Մուրադյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նույն ընկերության գործընկեր իրավաբան Սայադ Բադալյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ՏՏ ոլորտի գործարար Գարեգին Գյուլասարյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես այսօր այն շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու, արգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, մասնավորապես ՏՏ ոլորտի գործարարների ուշադրությունն եմ հրավիրում։ Մենք Սերգեյի հետ մի քանի անգամ առիթ ունեցել ենք խոսելու հարկային այն արտոնությունների մասին, որոնք սահմանված են ՏՏ ոլորտում աշխատողների համար, ու հասկացել ենք, որ դրանք բավական արդյունավետ գործեցին, բայց փաստորեն ոչ այդքան բավարար էին, եւ այսօր կփորձենք հասկանալ, թե ինչ փոփոխություններ օրենսդրական պետք են այսօր շատ ավելի, այսպես, նպաստելու համար ու արդյունավետ դարձնելու համար այդ ոլորտում ընկերությունների գործունեությունը։ Խնդրեմ, Սերգեյ, 1-2 բառով, որքանով արդյունավետ աշխատեցին այդ հարկային արտոնությունները եւ ինչն է հիմա պակասում այս պահին։ Նախ կուզենայի ասեի, որ ՏՏ ոլորտին տրվող հարկային արտոնությունները եւ ընդհանուր առմամբ իրավական ակտը, ՏՏ ոլորտի պետական աջակցության մասին օրենքը, արդյունավետ էր եւ ստացված բովանդակային առումով։ Այնուամենայնիվ որոշ փոփոխությունների կարիք տեսնում ենք եւ ակնկալում ենք մենք այսօր։ Հիշեցնեմ, որ այդ օրենքում դեռևս կատարվել է ընդամենը 1 փոփոխություն, հա, դա կատարվեց 2017 թվականի մարտին, հստակեցվեց ին որոշ հարցեր, որի մասին արդեն իսկ խոսել ենք, որը դրական միտում էր։ Այնուամենայնիվ ոլորտի ներկայացուցիչների ցանկությամբ եւ նաեւ մեր կատարած վերլուծությունների արդյունքում մենք եկել ենք այն եզրահանգման, որ թերևս 3 փոփոխություններ են անհրաժեշտ եւ ակնկալում ենք դրանք, հա, առաջին հերթին դա սահմանափակումն է 30 աշխատակցի հարցում, հա, եթե հավաստագրված ընկերությունը, ուրեմն գերազանցում է աշխատակիցների քանակով 30 թիվը, ապա ըստ էության հավաստագրից զրկվում է, հա, որովհետև ինչ համարվում է, ասենք, միջինից, որովհետև կարծում եմ, չէ, այդտեղ ոչ մի բացատրություն չկա, այդտեղ ոչ մի հիմնավորում չկա, հենց խնդիրը դրանում է, նույնիսկ միջինի փոքրի կամ գերփոքրի հարց չկա։ Իմ կարծիքով սա արդարացիչի, ասեմ ինչու, որտեղ պատկերացրեք նույն ժամանակահատվածում, հա, ստեղծվում են 2 ընկերություններ, մեկը պրոդուկտի կառավարման, ճիշտ պրոյեկտներ ներգրավելու հաշվին ունենում է զարգացում, բնականաբար աճում են նաև աշխատակիցների թվականը, եւ մյուսը չի կարողանում դա ապահովել, եւ իմ կարծիքով 30 աշխատակցի թվականը եւ ընդհանրապես այդտեղ աշխատակիցների թվականը ըստ էության պետք է կապ չունենա։ Յուրաքանչյուրին տրված է 5 տարի կայանալու հաջողությունների հասնելու համար, և ինչի համար սահմանապակենք մեկին, հա, ըստ էության այդ հիմնավորմամբ մենք արդեն իսկ առաջարկում ենք ոչ թե մեծացնել այդ թվականը, փոփոխել, այլ ընդհանրապես օրենքից հանել, որ ուժը կորցնի այդ դրույթը։ Երկրորդ դրույթը վերաբերում է, արդեն իսկ նշել եմ, հիմնական միջոցների վաճառքը բերում է հավաստագրից զրկվելուն, հա, սա անտրամաբանական եւ աննորմալ երևույթ է։ Նույնիսկ սրագծով մենք ստացել ենք պարզաբանում նախկին լիազոր մարմնի փոխնախարարից, խոսքը էկոնոմիկայի նախարարության մասին է, որտեղ հստակ նշվում է այնուամենայնիվ, որ եթե օտարեք հիմնական միջոց, հա, տնտեսական գույք, համակարգչային տեխնիկա, ապա կզրկվեք հավաստագրից։ Նորից եմ ուզում հիշեցնել, հավաստագրումը տևում է 5 տարի, եւ ՏՏ ոլորտը ելնելով զարգացող ոլորտ լինելուց եւ թարմացնում է տնտեսական գույքը, ել չեմ ասում համակարգչային տեխնիկան, որ դա պահանջ է ուղղակի, հա, գործերը արդյունավետ համար, եւ մենք ինչ ենք առաջարկում, առաջարկում ենք չվաճառել դա։ Եթե չվաճառի, ինչ անի, ըստ էության դա էլ բարձ չի, հավերժեցնի, հա, վարձակալությամբ տալը չի լինի, եւ վերջի վերջո դա տնտեսական գույք է, գույք է, ինչա, ընկերությունը պարտավոր է եւս մի տարածք վարձել, որ այդ 5 գույքը դնի այնտեղ, հետո 5 տարին հասնի նոր վաճառի։ Նորից եմ ասում, անդրամաբանական է այս դրույթը, այս իրավական նորմը, եւ սա նույնպես ակնկալում ենք, որ կփոփոխվի։ Էլ չեմ ասում, որ բովանդակային առումով այս դրույթի չիմացության պատճառով որոշ ընկերություններ ուղղակի կարող են տուժվել, հա, կամ ոչ ճիշտ մեկնաբանման պատճառով, հա, սա կոչվում է վարչարարությամբ ծանրաբեռնել հարկատուին, եւ ըստ էության
դրա կարիքը չկա։ Երրորդ դրույթը արդեն վերաբերում է այն հարցին, որ 2017 թվականի դեկտեմբերի 1-ից կասեցվեց դիմումների ընդունումը, չնայած կան դեռևս մարդիկ, պոտենցիալ բիզնեսմեններ, որոնք ցանկանում են ստանալ հավաստագիր դրա հետևանքով արկային արտոնություններ և կառուցել բիզնես։ Պետությունը որոշակի քայլեր արել է այս ուղղությամբ և կա նախագիծ, ըստ որի ևս 2 տարով պետք է երկարաձգել, և մենք ակնկալում ենք, որ այդ նախագիծը պետք է հստակ և արագ կյանքի կոչվի։ Նախագիծը դեռևս կար անցած տարվանից։ Հա, մինչև հիմա դեռևս այսպես գործնական չէ։ Ես ուզում Գարեգինին հարցնել, այլ որքանով եք այս խնդիրները գործնականում տեսել ձեր բիզնեսում, աշխատանքի ընթացքում։ Ա, շատ ճիշտ բան կետեր բան արեց Սերգեյը, հենց վերցնենք այն, որ տրամաբանությունը իրանց ընդհանրապես չի բռնում բիզնեսի տրամաբանության հետ, հա, ոնց որ եթե օրենսդրությունը բիզնեսի մասին է, ինքը պետք է բիզնեսի տրամաբանությամբ գնա, այլ ոչ թե ինչ-որ բանի, ուրիշ բանի, այսինքն այդ օրինակ մարդկանց աշխատողների քանակը, դա ցանկացած բիզնեսում, ոնց որ ՏՏ ոլորտում, այդքան ուղիղ համեմատական չի այն չափանիշներին, որոնք որ իրենք վերցել են այդ բանը համապատակումը դնելու, օրինակ պարզ բան ասեմ, եթե քո ոլորտը, քո բիզնեսը կապված է լոգիստիկի հետ, դու ավելի շատ աշխատողներ ունես, հա, կամ ունես product, որը որ սպասարկում է պահանջում մարդկանց հետ, դու ավելի շատ մարդիկ ունես աշխատող, բայց դա ոչնի չի նշանակում, որ դու արդեն ինչ-որ բանի համաչափից անցել ես, հա, այդ շատ պարզ բան է, ոնց որ ի վերջո ավել աշխատատեղը ոչ մեկին չի խթանում, այո, ի վերջո հակառակը էլի, ոնց որ պետք է խթանել, որ դա լինի, կարելի մինիմում դնել, ոնց որ դա մինիմում կա, ինչքան գիտեմ, ինչ-որ թիվ կա, ես ինձ կոգնի դառնում, բայց մեկը այդ մինիմումն է պետք պահել, ոչ թե մաքսիմումը, հա, ոնց որ ինչքան ավելի շատ լինի, ավելի բան կանի, ասենք, չգիտեմ, մեր համար ոնց որ ավելի հասկանալի կլինի այդ մինիմում բանը, ոչ թե շատ մաքսիմումները թվերով կամ բաներով, հա, ու մեկ էլ այդ երկրորդ կետն է, ոնց որ ընդհանրապես, ոնց որ խթանի խոչընդոտի քո զարգացմանը, որտեղ դու հա ուզում ես նոր տեխնիկայով արդեն առաջ գնաս, հինը ինչ-որ ձև ոնց որ ուտիլիզացնելով, եթե դա ոնց որ բան անում, ու ընդհանրապես ժամկետը ինքը շատ լավ գաղափար է, ու շատ երկրներում, մեր նման երկրներում ինքը դրած է անժամկետ, հա, ոչ մի չկա, ինչ-որ պրոյեկտ ենք անում 2 տարի, դուք կարեք ոնց որ մտնեք այդ բանի մեջ, տենց գաղափար չկա, օրինակ նույն օրինակով Վրաստանում ցանկացած ոլորտում կարծեմ, ինչքան ես ճիշտ, ինչքան գիտեմ, կարող են բաներ, ոնց որ ցանկացած ոլորտում դու նոր սկսող հիմնարկները մտնում են այդ արտոնությունների տակ, որը որ իրականում խթանում է համ ներդրումներ, դրսից կապիտալի ներդրումներն է խթանում, եթե մենք ասում ենք, որ մենք բացում ենք սահմանները կապիտալի համար ու ներդրումների համար, դա պետք է լինի առաջինը, լիբերալիզացնել բիզնեսը, լիբերալիզացնել սախ ոլորտները, որը կապված է բիզնեսի հետ, ինձ իրականում հարց առաջացնում նաև այդտեղ սահմանափակում դնելը հայտերի ներկայացման համար, այ ինչի համար, այսինքն ինչի են այդտեղ սահմանափակում դերտեղ, այդտեղ կոմնոժ մնանում է կայանում, որ պետությունը կարծում է, որ անընդհատ չի կարող հարկային արտոնություններ տալ, հա, անընդհատ այդ պրոցեսը չի կարող շարունակվել, ես չեմ կարող ասել ինչու է այդպես կարծում, հա, միգուցե մենք ունենք, չգիտեմ, ֆինանսական խնդիրներ, միգուցե մենք ունենք ոլորտին արտոնություն տալու խնդիրներ, վերջի վերջո հարկային արտոնությունները ընդհանուր առմամբ շատ դժվար վերլուծության արդյունքում են ծնվում ամբողջ աշխարհում, այսինքն համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ հարկային արտոնությունների համար պետք է լինեն լուրջ հիմքեր, որպեսզի տրվեն հարկային արտոնություն, վերջի վերջո մենք մի տնտեսվարողին կամ մի տնտեսվարողի աշխատակցին ասում ենք դու քիչ հարկ տուր, հա, ասենք ծրագրավորողին ասում ենք դու քիչ հարկ տուր, բայց բանվորին ասում ենք դու 1.5 անգամ շատ հարկ տուր, որը սոցիալական խնդիրներ, անարդարության խնդիրներ առաջ բերում, հա։ Եթե բայց պետությունը որոշել է, որ սա գերակա ոլորտը պետք է զարգացնի, երևի այսպես, այսինքն կոնցեպտուալ ինչ-որ լուծումներ են այստեղ, հա, ինչ-որտեղ համաձայնել կարող են, բայց չեմ պատկերացնում, դա չի, միևնույն է, իմ ասածը չեր նշանակում անընդհատ արտոնություն տալ, միևնույն է, դու 5 տարի տալիս ես ես մեկին, հետո գալիս է դրա հաջորդ, այսինքն դու քեզ համար գերակա ոլորտ ես ճանաչում, ու ստայդը անում ես ամեն ինչ, որպեսզի այդ ոլորտը զարգանա։ Ստայդը մենք զգուշավոր ենք այդ հարցում, հա, այսինքն մեր կառավարությունը զգուշավոր է այդ հարցում, կարծում եմ ինչ որ
ժամանակահատված, ժամանակահատված երկարաձգելով, վերջում հենց դրան էլ հանգելու ենք, որ կային, որ ուզում ենք ոլորտը զարգանա, անդադ այդ ժամկետը երկարաձգվելու է։ Շատ լավ, ինչ ասում ես մասին միջազգային փորձը։ Մի փոքր լրացնեմ իմ գործընկերների ասացը, ներպետական խնդիրների վերաբերյալ, մեզ մոտ այդպիսի երևույթ կա, որ որոշակի ոլորտներում արտոնություններ սահմանելիս, կառավարությունը օրենսդրական փոփոխությունները նախաձեռնում է, ազգային ժողովը ընդունում է բավական մեծ հնչեղություն այդ արտոնություններին տրվում, այնուհետև կիրառման փուլում կառավարությունը գործադիր իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի հնարինս քիչ մարդիկ օգտվեն այդ արտոնություններից։ Դա իհարկե առաջի ետապով չի իրազեկում։ Կիրառման խնդիրը է, բացի իրազեկումը նաև այդպիսի մեկնաբանություններ, ինչպես Սերգեյը նշեց, միայն այս ոլորտում չէ, շատ ոլորտներում արտոնությունը կա, բայց կարծես թե գործադիր իշխանության մոտ կա հակում այնպես անել, մեկնաբանել, կիրառել, որպեսզի հնարինս քիչ սուբյեկտներ օգտվեն այդ արտոնություններից։ Այդ խնդիրը իհարկե կա, ընդ որում այդ երևույթը պետք է փոխել, որովհետև եթե անգամ օրենքը ունի որոշակի անհստակություններ, դրա լուծման, որպես իրավաբան իմ համոզմունքն է, դրա լուծման նպատակը անպայման օրենսդրական նախաձեռնություն նախաձեռնությամբ հանդես գալու չի, օրենքը փոխելը չի, որովհետև այդպես մենք կարող ենք անդադ, ինչպես մենք հիմա այդ երևույթը ունենք, երբ որ անդադ փոխում ենք օրենքներ, միջտեղ իրավակիրառումը կատարելա գործելու դեպքում մենք անդադ օրենսդրական փոփոխությունների կարիք չենք ունենա։ Դա չեն թողնում իրավաբանները վարշավապահները հանգիստ ապրեն։ Այո, իհարկե մի կողմից կարող ենք ասել, որ մեր գործը շատ անիմալ է, բայց իրականում այնպես չի, որովհետև մեր գործը շատ ավելի լավ շատ կլինի, եթե կանխատեսելի լինի միջավայրը։ Ինձ օրինակ միշտ թվում էր, որ ոչ թե այստեղ այսպես դիտավորյալ արվում է, որպեսզի չկիրառվի, այլ ինձ թվում էր այստեղ իրենց աշխատանքից են կոմունիկացիայի օղակն է բաց ու ուղղակի պարզապես սխալ ներկայացման։ Ես օրինակ կարող եմ հստակ փաստել, որ այս օրենքի մասին Սերգեյի հետ հաղորդման ընթացքում շատ ավելի շատ ինֆորմացիա ենք տվել, քան թե այդ լավ օրենքի հեղինակները, ոս թվում է թե լավ բան անելուց պետք է շատ ավելի շատ բարձր խոսեն եւ այլն եւ այլն։ Միջազգային փորձի հետ էինք փորձում համատել, հա, այնտեղ ինչպես է կատարվում, այսինքն ինչ է հիմնական ցույց տալիս միջազգային փորձը։ Արդյոք մենք էլ սա միջազգային մոդել ենք վերցրել, թե լոկալ իսկապես տեղի պահանջից առաջացած բան է։ Ոչ, իհարկե, այն մոդելը, որը կիրառել ենք, իհարկե աշխարհում տարածված է, այսպես ասած, հեծանիվ չենք օրինել։ Ընդ որում նաև պետք է իհարկե մեր ներպետական առանձնահատկությունները դիտարկել, տնտեսության, եթե մենք իհարկե այս ոլորտը հարճակել եք որպես ռազմավարական նշանակություն ունեցող, Սերգեյը իհարկե ճիշտ նշեց, որ որոշակի այստեղ ոչ իրավահավասարության խնդիր կա տնտեսության ոլորտներում հարկային բեռի բաշխման, բայց եթե մենք նայում ենք, այսինքն այլ հավասար պայմաններում իհարկե այդպես է, բայց եթե նայում ենք այս ոլորտի դերը երկրի տնտեսության մեջ, դա համապատասխան բարձր վարձատրվող աշխատատեղեր ստեղծելու հնարավորությունն է, այլ հարակից ոլորտներ, ինչպես հաշվապահություն, իրավագիտություն, իրավաբանություն եւ այլն զարգացնելու հնարավորությունն է, ապա որոշակի այսպես ասած ճակերտավոր շեղումը իրավահավասարությունից արդարացված է, իհարկե ինչպես նշեցի միջազգային փորձը նույնպես դա վկայում, որ այստեղ իհարկե կարող ենք ֆորմալ արմով դիտարկել որպես ոչ իրավահավասարություն, բայց դա արդարացված է այսպես ասած։ Հա, հաղթ։ Ես քանի որ նախապես չէի խնդրել թվեր նայել, գուցե այսպես դժվարնակ հարցին պատասխանել, բայց այդուամենայնիվ հարցեմ, որպեսզի հասկանանք ինչքանով է արդյունավետ աշխատեց։ Կոնկրետ ձեր ընկերության մասով, քանի ՏՏ ոլորտում աշխատող քանի ընկերություն օգտվեց ձեր շնորհիվ, այսինքն այս արտոնություններից, ուզում հասկանալ իրավիճակը, մասնավորի օրինակով կփորձենք հասկանալ ընդհանուր։ Եթե հստակ դերին չեք հիշում, մտենանք թե քանի հոգու ենք խթանել, հա, որպես հնարավորություն ունենա, քանի իրավաբանական անձն, ֆիզիկական անձ ենք խթանել, հնարավորություն ունենա օգտվելու, երևի թե կասեմ մոտ 80։ Հա, քիչ թիվ չի իրականում։ Ահա, շատ լավ։ Ես գիտեմ, որ նաև Step Consulting-ը պրեմիում ծառայությունների առաջարկում, ես խնդրեմ նաև դրա մասին խոսանք, իր ծառայությունների մասին է խոսքը, արդյոք սա այսպես թիրախավորված ՏՏ ոլորտի համար է։ Այո, իրականում թիրախավորված է հենց ՏՏ ոլորտի համար, հարցը կայանում է նրանում, որ ոլորտի ներկայացուցիչների մի հատված ցանկանում է ստանալ մեկ կազմակերպությունից ավելի լայն ծառայություններ, հա, հենց դրա պատճառով ստանդարտից բացի մենք առաջարկեցինք նաև պրեմիում ծառայությունների փաթեթը, ինչ է իրենց ներկայացնում պրեմիում ծառայությունները, ուրեմն ներկայացնում է հաշվապահական
եւ հարկային հաշվառում, հաշվապահական եւ հարկային հաշվառման վերաբերյալ խորհրդատվություն, իրավաբանական խորհրդատվություն, ընդ որում մի քանի գծով իրավաբանական խորհրդատվություն եւ կամ սպասարկում, վարկային խորհրդատվություն, կադրային փաստաթղթավորում, այսինքն աշխատակիցների հետ կապված օրենսդրական փաստաթղթավորումներ եւ փոքրիկ ադմինիստրատիվ ռեսուրս, դա կատարվում է նրա համար, որպեսզի մենք մեր հաճախորդից ընդհանրապես ավելորդ 1 րոպե չխլենք։ Ընդ որում պրեմիում ծառայությունների մասով հատուկ ուզում եմ ադմինիստրատիվ մասով նշել, որ նաև խորհրդատվությունը մեզ մոտ 12 ժամի է, հա, որը հնարավորություն է տալիս հաճախորդին չսպասելու։ Հրաշալի է, երբ մի տաղավարում ստացի ծառայություն մատուցողն ու հաճախորդը հասնում է միանգամից գործնականին։ Այս ամեն ինչը ինչ ներկայացրեց Սերգեյ, որքանով է հեշտացնում ձեր աշխատանքը։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ զուտ բոլոր ծառայություններս, ինչ որ Սերգեյ իր կամպանիով դրամադրում է, դա ահավոր հեշտացնում է բիզնեսի գործունեությունը, ոնց որ մենք ու իմիջայլոց բանա, ձեզ եմ շնորհակալ, որտեվ մենք Սերգեյ հետ հանդիպել ենք ձեր հարցազրույցից հետո։ Դու եզակիչ եք իհարկե, ես համոզված եմ, որ եզակիչ եմ, ու հենց իր ազեկման մեջ շատ մեծ ներդրում ունի, շատ շնորհակալ եմ ձեր գործնեության համար, ու հենց այդ այս մեր բիզնեսը, հենց այն բիզնեսներից է, որը որ այդ հարակից ծառայությունները շատ կարևոր են, որ ունեն բարձր որակի ու պրոֆեսիոնալ մակարդակի վրա, ու ոնց որ մենք շատ ենք մանգալի, արդեն ասենք շատ շուտվանից բիզնեսում, արդեն 10 տարուց ավել, բայց ոնց որ այդ իրական պրոֆեսիոնալ սերվիս գտնելը ավելի դժվար է մեր իրականության մեջ, ու մենք ոնց որ շնորհակալ ենք ձեր կամպանիային, որ սենց շատ իրական բիզնես, իրական հարաբերությունները, բիզնես հարաբերությունը պրոֆեսիոնալ մակարդակի վրա, ու ոնց որ այստեղ այն գաղափարն է, որ այդ հարաբերությունում ինչ նոր ծառայություն հայտնվում է, ոնց որ ինքը միշտ ավելի շատ արժեք է տալի, արժեքն է մեծացնում այդ ծառայությանը, քան ասես ու ավելի շատ արժեք է տալի բիզնեսին, քան ասես ինչ-որ նոր բան է, կամ ու իրականում է մեծ, երբ որ բիզնեսը զարգանում է, դրանից զարգացման հետ այդ ծառայությունների ավելի պրոֆեսիոնալ մոտեցումը շատ ավելի մեծ խնդիր է դառնում, ավելի ոնց որ ժամանակի հետ ոնց որ ավելի ուժեղ ճնշում լինի այդ խնդրին, հա, ոնց որ եթե մի քանի տարի չէ, թե մենք կարենք ծառայներով բաղերով այդ իրավական հարցերը լուծեինք, հիմա արդեն դա դժվարանում է, դա արդեն բարդանում է, ու երբ որ մտնում է մի ծառայության մեջ, որում արդեն դու ոնց որ ունես այդ successful հարաբերությունների բանը, ոնց որ փորձը, դա ավելի է ոնց որ բազմապատկում արժեքը, ոնց որ իրականում ոնց որ ասես կոշնո one stop shop, հա, ոնց որ դա շատ կարևոր է մեր համար, որ մենք երկրորդ մարդու հետ շփվենք միանգամից, ոնց որ արդեն գիտենք ձանք ընկերոջը նման բան է, ոնց որ ես հասկացել եմ մի բան, գործարարների համար միշտ աշխատում է հետևյալ մոդելը, եթե խնայում ես իրեն ժամանակ, եթե առաջարկում ես ծառայություն, որով խնայում ես իրեն ժամանակը, այդ առաջնահերթ միանգամից կաշխատի, հա, գործարարների համար այդ ամենակարևոր ռեսուրսներից մեկն է։ Հիմա տեսեք, քանի որ մենք խոսում ենք այս հարկային արտոնությունների մասին, ելման կետ ընդունելով այն, որ դիտել են կամ լսել են ռադիոլսողներն ու ռադիոդիտողները նախորդ թողարկումները, եթե ոչ, իհարկե մեր կայքում կա, կարող եք հասկանալ ինչ արտոնությունների մասն է խոսքը գնում, բայց ես հիմա ինչի՞ չեմ ուզում ենք նորից մանրամասնենք, որովհետև նախ հայտերի ներկայացում այս պահին փաստորեն կասեցված է ու հնարավոր չէ, բայց ամփոփելով եթե գնանք այն 3 կետերը, եթե փոխվեցին, ես հասկացա, որ դուք ոչ միայն այսպես մենք հիմա զրուցում ենք, այլ նաև նախաձեռնել եք ու ձեր առաջարկը ուղարկել եք, եթե այս կետերը փոխվեցին, ամեն ինչ իրտեղն են գնում, այսինքն մենք փաստում ենք մի բան, որ ՏՏ ոլորտի զարգացման համար ռեալ գործական քայլեր են արվում, թե կան պակասող օղակներ։ Տեսեք, կա նաև 4-րդ հարցը, հա, որը ավելի լայնածավալ է, խոսքը crowdfunding-ի մասին է, հա, այսինքն ներդրումներ ներգրավելու մասին է, այստեղ դա ինչպես ասում են, լրիվ առանձին պատմություն եւ թեմա է, դրա համար որոշեցինք այնուամենայնիվ այսօր չանադառնալ դրան։ Կոնկրետ այս օրենքի շրջանակներում այդ 3 հարցերը, որ լուծվեն, կարծում եմ ոլորտը հնարավորինս գոհ կլինի եւ հնարավորինս ավելի արդյունավետ կաշխատի, հա։ Այս պահին նախաձեռնությամբ դեռ հանդես չենք եկել, հա, այս պահին պատրաստում ենք, նաև քննարկում ենք ոլորտի ներկայացուցիչների հետ, շատ անվանի ընկերությունների հետ եւ
ոչ միայն նաև ստարտափերի հետ, և դրա միջոցով փորձելու ենք ստանալ լավագույն հիմնավորումը, լավագույն գնահատականը և ներկայացնել պետական մարմին։ Իսկ այդ քննարկումների ժամանակ այ ոլորտի ներկայացուցիչները այստեղ կա, ինչ հետաքրիր կետեր են առաջարկում, գուցե սորենքից դուրս, այսինքն ռեալը ինչ է ասում բիզնեսը, ինչ է իրեն պետք շատ ավելի ամուր ոտքերի վրա կանգնելու համար։ Կարծում եմ Կարիկը ճիշտ կպատասխանի այդ հարցին։ Ես կասեի, որ օրենքի կիրառումն է, շնորհակալություն Սերգեյ, մենք արդեն այդ օրենքի ոնց որ նայել ու քննարկել է, դրանից ոնց որ մի քիչ ազատվել ենք, բայց օրենքի կիրառումը շատ կարևոր է այստեղ ու հենց լիբերալիզացնելու մասը։ Ասենք ես չգիտեմ, կարելի է բիզնեսը դարձնել բան ոնց որ արտոնյալ ոլորտ, այ ոչ թե կոնկրետ բիզնեսը, որտեվ ընդեղ շատ ոչ թե ոլորտային, ոլորտը դարձնել բիզնեսը, որպես ոլորտ, հա, ոչ թե որտեվ Հայաստանում զարգացնել ՏՏ ոլորտը, դա ոնց որ երկու կողմ ունի, ինքը համ անել որ զարգացնել այն ոլորտը, որը որ արտագնյա բան է, ոնց որ որը որ էքսպերտի համար է, ու զարգացնել ներքին լոկալ այդ ՏՏ ոլորտը, ներքին լոկալ ՏՏ ոլորտը շատ շահկաված է մնացած բիզնեսների հետ։ Հա, ես որ զարգացնելով ամբողջ բիզնես, մի ոլորտ չես կարող զարգացնել բիզնեսը, ոնց որ այդ ոլորտը մեկը ինքը հաճախորդ չի ունենա։ Սկզբում եմ պետք է միջավայր ձևավորեցնես, որ ամբողջ տնտեսությունը։ Ու ես մի քիչ բանեմ, որ իրականում հարկային բերը այդ արտոնցներ տալով հարկային բանը ավելի թեթևանում է, քան թե մանան, որտեվ ինքը քանակի վրա աշխատում ու բացման վրա աշխատում, դա ոնց որ չի կարող իր ազդեցություն չթողնի։ Իսկ նաև վերցնես 10-ից 1 դրամ, կոտը 1-ից այդ 10 դրամ, հա։ Մի հարց եմ ուզում անպայման տալ, այ իրավական խնդիրների հետ կապված, հիմնականում այս ստարտային փուլում, քանի որ այսօր մեր թիրախում սկսնակ ընկերություններն են, հա, փոքր միջին ձեռնարկությունները, իրավական այն հիմնական խնդիրները որոնք են, որոնք առաջանում են այդ գործունեության այդ առաջին առաջնային этаպում։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե կարող ենք ասել, որ խնդիրները բնորոշ են, քան որոշակի խնդիրներ, որոնք բնորոշ են ինչպես այս ոլորտին, այնպես էլ տնտեսության ճյուղերին, բայց որոշակի խնդիրներ յուրահատուկ են, չասենք խնդիրներ, այսինքն ասենք հարցեր, որոնք պետք է հստակ կարգավորում ստանան ամենասկզբից։ Մեզ մոտ ինչ վիճակ կա, այսինքն իրավաբանությունը եւ բժշկությունը իհարկե տարբեր մասնագիտություններ են, բայց նաեւ ընդհանրություններ ունեն շատ, ճիշտ է ժամանակին կանխարգելել է եւ ոչ թե հարցներ մինչեւ ավելի ցավոտ մակարդակի։ Մեզ մոտ տպավորություն կա, որ իրավաբանի մասնագիտության հիմնական ոլորտը դատական վեճերն են եւ այլն քաշքշուկները, իրականում այդպես չի։ Ժամանակին ճիշտ իրավական լուծումներ, իրավական գործիքներ կիրառելը թույլ է տալիս նույն ժամանակը խնայել առաջին հարթին գործարարների համար ջանքերը եւ ինչու նաեւ ֆինանսական ռեսուրսները, որովհետեւ այո, որովհետեւ իհարկե մի քիչ կենցաղային մակարդակով ասեմ, որ դատական գործեր ունենալը այդքան լավ բան չի, որը շատ ոչ միայն Հայաստանում, այսինքն արտադրության որակի մասին չի խոսքը, դա այլ հարց է, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում դատական քաշքշուկները խլում են երկար ժամանակ ֆինանսական ծախսեր։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի գործը չհասնի այս փուլի, դրա համար պետք է ժամանակին այդ իրավական հաշվապահական այդ համալիր ծառայությունների ոլորտը, որ առաջարկում է ստանալ, որպեսզի հարցը չբարձրանա։ Որոշակի առանձնահատկություններ ունի այս ոլորտում աշխատանքային հարաբերությունների կարգավորումը, այսինքն գործատվի եւ աշխատողի հետ, որոնք են այդ առանձնահատկությունները։ Տեսեք, նաև աշխատանքային պայմանագրերին մեզ մոտ շատերը ուշադրություն չեն դարձնում աշխատող ընդունելիս պայմանագրի բովանդակությունը, այսինքն աշխատանքային պայմանագրի մեզ մոտ ընկալվում է որպես փաստաթուղթ, որը ուղղակի պետք է լինի ինչ-որ դատաբանակում մնա, բայց իրականում դա լուրջ փաստաթուղթ է, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որովհետև այս պարագայում մի շարք հարցեր ունենք, որ միգուցե այլ տնտեսության ոլորտներում դրանք այդքան նշանակություն չունեն։ Առաջինը այստեղ մտավոր սեփականության օբյեկտների իրավական պահպանության կարգավիճակի որոշման հարցերն է, որովհետև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը այն ոլորտն է, որտեղ ավելի շատ հավանականություն կա, որ աշխատողը
աշխատակիցը կստեղծի իր աշխատանքային պարտականությունների կատարման ընթացքում մտավոր սեփականության օբյեկտ ու նախապես անհրաժեշտ է կարգավորել, թե ում է պատկանում այդ իրավունքը, այսինքն գործատուին թե աշխատողին։ Մեր օրենսդրության նորմերը բավական դիսպոզիտիվ են այս ոլորտում, այսինքն կողմերին հնարավորություն են տալիս իրենք որոշել, ու եթե ամենասկզբնական աշխատանքային հարաբերությունների փուլից դա չեն որոշել կողմերը, ապա գան դա դառնալու է վերջ եւ նույն դատական կաշկշուկները, ինչի մասին խոսեցինք։ Երկրորդ կարևոր առանձնահատկությունը դրույթները, որ պետք է աշխատանքային պայմանագրում լինեն հատկապես այս ոլորտում, դա գաղտնիության մասին համաձայնագրերն են, որոնք աշխատողներին կամ նաև մյուս կողմին գործատուին դուրս են տալիս որոշակի ինֆորմացիա դուրս անել ընկերությունից։ Դա ևս կարևոր է, որտեղ այստեղ գործ ունենք նոհաուների, տեխնոլոգիական գաղտնիքների հետ, և կարևոր է, որ գործատուն ապահովված լինի, ինչու նաև ոչ աշխատողը։ Եվ երրորդ հարցը, որը կրկին բավական կարևոր է, չմրցակցելու համաձայնագրերն են, որը այլ պետություններում սովորաբար այս ոլորտում կնքվում է, որը որոշակի հստակեցում է ապահովումը, որպեսզի աշխատողը որոշակի տեխնոլոգիական գաղտնիքների նոհաների չտիրապետելով ինքը չսկսի ապագայում մրցակցել այդ ընկերության հետ։ Այս հարցերը կարելի կարգավորել ինչպես աշխատանքային պայմանագրում, այնպես էլ շատ տարածված է միջազգային պրակտիկան, որ առանձին համաձայնագրեր են կնքում, այսինքն օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպքում նայենք, աշխատողն աշխատանքի ընդունելից մեծ ծավալի 4-5 հատ համաձայնագիր է կնքվում, այդ բոլոր հարցերը հստակորեն կարգավորելով, եւ ոչ ասեմ 1 կամ 2 էջանոց աշխատանքային պայմանագրերը, որը մեծ հորաբար կա, ինչը թույլ է տալիս ապագայում այդ ժամանակի եւ ռեսուրսների խնայողություն։ Այս դրույթներին պետք է անպայման ուշադիր լինել, ձեր ասած, ժամանակ խնայելու ու ավելորդ գլխացավանքից խուսափելու համար։ Ձեր շնորհակալություն հրավերն ընդունելու համար, մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց, բայց բավական ծավալուն թեմա է։ Խոստանանք, որ եւս մեկ անգամ, այսպես արդեն շատ լոկալ ոլորտի խնդիրների մասին կխոսենք, անպայման նորության դեպքում ձեզ տեղյակ պահենք, արգելի ռադիոլսողների ու ռադիոդիտողներ, նորություն նկատի ունեմ, եթե այնուամենայնիվ երկարաձգվի այս հարկային արտոնությունը, այդ ոլորտին տրվող հարկային արտոնությունների փոխան հայտերի ընդունման ժամկետը, ու եթե այս ոլոր օրենսդրական կետերը փոխվեն այնպես, ինչպես ասված, ու փաստորեն օրենքը շատ տեղից էլ դրական օրենքը շատ ավելի արդյունավետ պաստորենքը գործի։ Ձեր շնորհակալություն հրավերն ընդունելու համար, այս եթերաժամի համար այսքաններ, բարի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ։ Ես հիշեցնեմ, որ տաղավարում այսօր հյուրընկալել է Step Consulting ընկերության հիմնադիր Սերգեյ Մուրադյանին, ՏՏ ոլորտի գործարար Գարեգին Գյուլասարյանին և Step Consulting ընկերության գործընկեր իրավաբան Սայաթ Բադալյանին։ Իսկ ես Աթենի Քայլյանն եմ, մենք կհանդիպենք։